Ողջույն, սիրելի հայրենակիցներ, Կրկին եթերում հայ ինքնության խոսքն է։ Այսօր մեր հյուրն է պատմաբան, հասարակագետ, Լաչինի միջանցքի ազատագրման մասնակից, Ֆիզուլիի, Կուբատլի մարտական գործողությունների մասնակից, Սիսական երկրորդ վաշտի հրամանատար, Զորամիավորումների զորային հետախուզության պետ եւ այլ բարձր զինվորական պաշտոններ ստանձնած եւ պատվով իր պաշտոնական լիազորություններն իրականացրած գնդապետ Վալոդիա Հովանիսյանը։ Շնորհակալություն, պարոն Հովանիսյան, մեր հրավերն ընդունելու համար, մեծ պատիվ է մեզ համար, եւ դուք վերջերս անդրադարձել էիք իրականում տեղի ունեցած այս ահասարսուռ դեպքին, երբ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը միանգամից կորցրեցին 15 զինվորականի եւ 3-ն էլ վերակենդանացման բաժիններում են ծանր մարմնական վնասվածքներով, ինչի հետևանքերի վերջո այս ամենը։ Այս ամենը, դուք ճիշտ ասեք, ինչի հետևանքեր, որովհետև պատճառները թաքնված են մեր բանակի մարտունակության եւ մեր բանակի ոչնչացման հետ։ Ես 2 տարի առաջ ասացի, որ Նիկոլ Փաշինյանը իր տերերի ժամանակ փայլուն կատարելով կարողացավ ոչնչացնել 2 բանակ, 2000 բանակ, որոնք տարածաշրջանում ամենամարտունակն էին եւ ահուսարսափ էին ադրբեջանցիների եւ թուրքերի համար։ Նիկոլ Փաշինյանը իր տերերի խնդիրը փայլուն իրականացրեց եւ ոչնչացրեց բանակը։ Յուրաքանչյուր հետևանք ունի իր պատճառները։ Այդ միջադեպի պատճառները թաքնված են նրանում, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները 4 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության եւ պաշտպանության ամրապնդման նպատակով ոչ մի քայլ եւ գործողություն չեն ձեռնարկել։ Դա հետևանք է նրան, որ Հայաստանի Հանրապետության բանակը այնքան է թուլացել, որ թուրքը մտել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք 10 կիլոմետրեր եւ Հայաստանի Հանրապետության բանակը ոչինչ չի կարողանում ձեռնարկել կամ չի ձեռնարկում ընդհանրապես։ Դա հետևանք է նրանով, որ Հայաստանի Հանրապետության զինծառայողները ապրում են հարմարեցված կացարաններում եւ հսկայական փողեր են ծախսում այլ նպատակների համար, սակայն պայմաններ զինվորականներին համար չեն ստեղծում եւ այս հայլային պատկերի ամենասարսափելի վիճակը այն է, որ ազգային ժողովի նախագահ հայտարարում է, որ շատ բարվոք պայմաններում են ապրել Հայաստանի Հանրապետության զինվորները, որ դա շենք է, որ հետո ինչ որ կոյուղին դրսում է, որ գիշերվա ժամը 1-ին, 2-ին 18 տարեկան սեռահասնացման շրջանում ապրող տղան պետք է -20-ի դեպքում դուրս գա տուալետ անի դրսում, որը ցանը հետևանք կունենա եւ արտադրողական ֆունկցիաների վրա ոչինչ, ջուրը դրսում է ոչինչ, զինասենյակը քնասենյակի կողքին է ոչինչ, որը ընդհանրապես չի թույլատրվում, հասկանում եք, եւ չկան էլեմենտար պայմաններ զինվորի տրուսիկ մայկայի համար կլուբնիկ ուտեցնելով բանակը կործանող կանքների այս իշխանությունը անգամ սպիտակ սավան չի ապահովում զինվորների համար։ Զինվորները քնել են հագուստով, վերենկացել հագուստով, պայմանները եղել են շատ վատ եւ չի եղել վերահսկողություն ընդհանրապես։ Եթե ինչ որ մեկը մտածում է, որ վաշտը տեղակայել է կորպուսի հրամանատարը, սխալվում է։ Նման իրավասություններ կորպուսի ոչ մի սպա չունի վաշտ տեղակայելու։ Վաշտը տեղակայվում է պաշտպանության նախարարության հրամանով։ Դե այդ վաշտը ունեցել է մարտական խնդիրներ։ Ես չեմ բացառում նաև, որ պետք է հարմարեցված շենքերում լինել մինչև զորամասեր կառուցվել, սակայն մինչև այդ միջադեպքը անգամ զորամաս կառուցելու կամ զորամաս ստեղծելու որևէ միտում չեն ունեցել։ Ցակցրիվ են արել բանակը եւ ասում են, դե գիտեք ինչ կա, թուրքը խփեց Վարդենիսի գնդին զորամասին, դրա համար մենք զորքը ցակցրիվ ենք արել, որպեսզի պաշտպանենք։ Այսինքն ինչպես զոր, այսինքն Հայաստանի տարածքում թուրքը խփել է մեր զորամասը, եւ դու զոր բանակը, դե բանակը ցրեք, որ հանկարծ մարդ չմահանա, էլի։ Դա նույն հոգեբանությունն է, հասկանում եք։ Եվ ինչու հատուկ եւ երբ դեպքից հետո մոդուլներ են վերում, եւ այնքան ապուշ են, եւ այնքան հիմար են, որ չեն հասկանում, որովհետեւ լուրջ ինֆորմացիա կա աշխարհում,
որ ռազմական մոդուլներ արտադրում է երկու երկիր, Ռուսաստանն ու Ամերիկան։ Իտալիան ռազմական մոդուլ չի արտադրում։ Նա արտադրում է, հանգստյան գոտիների համար հարմարեցված մոդուլներ։ Հասկանում եք, այսինքն համեմատում են այս իշխանությունները կամ ժողջան ասելով ժողովրդին դրել է բութ անալիտիկ մտածողության զուրկ մասայի տեղ եւ նաեւ վերացում է դա։ Վերացում է դա կամ ստվի անդադ հոսքով նա փորձում է իր հանցագործությունները կոչել։ Եվ գիտեք որքան անբարոյական է, որ ամսի 19-ին տեղի ունեցել այդ ահասարսուռ դեպքը, ամսի 20-ին նույն այդ պաշտպանության նախարար Պապիկյանը 198 միլիոն դոլար է հատկացրել, դրամ է հատկացրել 15 սեդան ծառայական մեքենաներ գնելու համար։ Դա փաստ է։ Այդքան անբարոյականություն է տիրում։ Դուք հասկանում եք ինչ է, ինչ է գալու։ Դուք հասկանում եք 15 երիտասարդի այրել։ Դուք հասկանում եք 15 երիտասարդի եւ ոչ մեկին մեղադրանք դեռ չի առաջացել։ 15-ը պլյուս 2-ը ճանաչվել են դուժողներ այդ հիվանդները։ Միայն կապիտանը ոչ դուժող է, ոչ մեղադրյալ է։ Դեռ կապիտանին ուզում են ստիպեն իր վրա վերցնել բենզինի այդ պատմությունը եւ վերջերս ընդհանրապես Անդրանի Քոչյանը վերջերս տողատակերում շատ ճիշտ բաներ է ասում։ Ասում է չպետք է պայծառատեսությամբ զբաղվել։ Մեղադրում են նրանք, ովքեր քննարկում են այդ հարցը։ Ասում են պայծառատես պետք չի լինել ասել ինչ է եղել։ Նախաքննությունը կպարզի։ Ճիշտ ես ասում, պարոն Անդրանիկ Մարքարյան։ Այսինքն Անդրանիկ Մարքարյանը ասում, Քոչյան, Անդրանիկ Քոչյան, ճիշտ եք ասում։ Դուք ասցիք, որ Նիկոլ Փաշյանը ստախոս տապանք է, որ հենց առաջի օրը առանց նախաքննության եւ քննության, փորձաքննության նա հայտարարել, որ դա բենզին ձեռը։ Այսինքն իր բերանով իրիս քաղաքական ղեկավար շիզոֆրենիկ հայասպան դագաղ Նիկոլին անվանեց պայծառատեսությամբ զբաղվող ոչնչություն։ Հասկանում եք, այսինքն իշխանությունը հենց այնպես չի։ Եվ Նիկոլ Փաշինյանը եւ Անդրանիկ Քոչյանը եւս մեկ ճշմարտություն ասեց, ասեց, ինչ սուք հայտարարենք, Հայաստանի Հանրապետությունը ամեն օր սուք է։ Իրականում, եթե վերցնում ենք, դա մեծագույն ճշմարտություն է։ 1918 թվականից մինչեւ այսօր Հայաստանի Հանրապետություն սքի անվերջանալի շարան է։ Սքի անվերջանալի շարան։ Այո։ Եվ այդ Մարտհասպան Նիկոլը, որը դեռևս 2008 թվականի մարտի 1-ին հրաման տվեց կրակել անզեն ոստիկանները, ոստիկաններին անվանելով ղզիկ ոստիկանների, հրաման տվեց կրակել բանը ոստիկանների վրա, այդ տականքը հենց այդ օրից Հայաստանի Հանրապետությունը բերել է սուկ, կործանում, ավեր, եւ ես համամիտ եմ կյանքում առաջին անգամ Անդրանիկ Քոչյանի 3 ասածների հետ համամիտ եմ։ Ճիշտ եք ասում, համամիտ ենք, որ Անդրանիկ Քոչարյանը Նիկոլին անվանում է ստախոս ամեն եւ այլ բառերով, պայծառատես ստախոս, եւ նաեւ գիտեք, պարոն Հովանիսյան, դուք նախորդ հարցազրույցներից մեկում անդրադարձաք, որ մոտ 1 տարի առաջ նմանատիպ էլի դեպք է տեղի ունեցել մեր զորամասերից մեկում, երբ թունավորվել են սննդային թունավորումը կարծես եղել, եթե ճիշտ եմ հասկացել Տուլիկի։ Գիտեք, ինձ ուղարկեցին Արա Հարությունյանը, իմ Facebook-յան էջին կա, ով ցանկանում է կարող է մտնել եւ կարդալ 2021 թվականին այդ նույն դիրքերում 3 կիլոմետր ավելի վերև դեպի Հայաստանի Հանրապետության պետական սահմանը տեղակայված է եղել ստորաբաժանում, որը ստացել է բացի իր հասանելի սնդի, ստացել է նաեւ Տուլիկ, բոլորը կերել են այդ Տուլիկից, մեկը որը փորլուծ է ունեցել, կերել է միայն գաթա թխվածք եւ շատ քիչ քանակությամբ եւ դիշվարկեսին արթնացել է եւ տեսել է, որ այրվում են, փորձել է դուռը բացել եւ օգնել, չի կարողացել, պատուանը ջարդել է, դուրս է եկել, գնացել է տեսել դրան մոտ մեծ գերան է դրված եւ դուռը հերմետիկ փակված է, գերանը գցել է եւ սկսել է իր ընկերներին օգնել հանելու, այդ դեպքի հետ կապված ոչ ոք չի դուժել եւ հետո վերջին ինքը ուշաթափվել է եւ ռազմիկ եղել անունը, ուշաթափվել է եւ վրա հասած ավակը, իրենց ստորաբաժանը ավակը, իրեն հանել է, վերջին իրեն հանել է եւ փրկել է իրեն կյանքը։ Եվ այդ մասին պաշտոնական հաղորդագրություն չի եղել, դա եք ուզում իմանալ, որովհետեւ բանակում թաքցվում է այն ամենը, ինչ հնարավոր է թաքցնել, ընդ որում հիմա էլ է թաքցվում ամեն ինչ, եւ գիտեք ինչպեսի հետաքրքիր միջադեպ է, եւ Հայաստանի Հանրապետության տարածքը տվել են եւ ժողովրդին խափում են պրիմիտիվ բաներով։ Թուրքը եկել է, ավերել է ջերմուկը,
Ժողովրդին գիտես ինչպես որպես իշխանություն ճիշտ է որ ինչ որ ընդանանում հարկերն է բանանում իջեցրել ջերմուկի հյուրանոցների չեղարկել օգնությունները ցույց տալիս իբրեւ ուզում է ասել ջերմուկում վիճակը իջեցնել որպեսի մարդիկ գնան Հայաստան մարդիկ ո՞նց կգնան Հայաստանը եւ Թուրքիի դիպուկահարը կարող է խոցել հենց քաղաքի մեջ մի քանի մետրի վրա իսկ այդ գլխավոր շտաբի պետ նշանակած այդ մարդկային վիժվածք դավաճան կապիտուլանտա սեր ոչնչություն ասում է սոված կմնան այդ հատուկ ջոկատայներ կթողնեն կգնան ես ուզում եմ հարցնեմ գնացին թե դեռ նույն տեղում նստած հաստորեն սոված դեռ չեն սոված մի փոքրիկ անդրադարձ անենք երբ որ նախորդ անգամ այդ դեպքը տեղի ունեցել պատուհանից դուրս է եկել այս դեպքում պատուհանները ճաղավանդակներ չեն ունեցել հավանաբար նախորդ դեպքում ճաղավանդակներ չեն ունեցել ես նորից եմ ասում եթե ինժեներ Սակրավորյանի Վաշտի մեր հերոս տղաները հոգիները լուսավոր լինի չզրկված չլինեն ինքնապաշտպանության եւ ինքնակազմակերպման հնարավորությունից նրանք այդ ճաղավանդակները 5 րոպեում կջարդեին եւ դուրս կգային որովհետեւ ինժեներ Սակրավորները ունեն նաեւ իման եւ երկրորդը ինչպես են բոլորը մահացել եւ նկար են ցույց տալիս որ մյուս սենյակում աթորն ու գազոճախը չեն այրվել Ինչպես այսինքն եղել են, չէ՞, տարածքներ, որտեղ կարող են իրենք թաքնվել եւ կրակից պաշտպանվել։ Եղել են այդպիսի բաներ։ Իսկ ինչու չեն կարողացել։ Այ այստեղ հենց հանդես է գալիս իմ հիմնական առաջ քաշած տեսությունը, որ նրանք զրկված են եղել ինքնապաշտպանության եւ ինքնակազմակերպման հնարավորությունից։ Դա միայն լինում է հակառակորդի դիվերսիոն հետախուզական գործողության հետևանքով։ Եվ եթե Թուրքական ապրանք Անդրանիկ Քոչարյանը ինչու թուրքական ապրանք եթե հարցնեն ես կպատասխանեմ թուրքական ապրանք Անդրանիկ Քոչարյանը պայծառատեսություն է անվանում այն մարդկանց ովքեր պատճառ հետևանքային կապով որովհետև Անդրանիկ Քոչարյանը չգիտի որովհետև դիալեկտիկայի հիմնական օրենքներից մեկը պատճառ հետևանքն է հետևանքային կապն է դա դիալեկտիկայի զարգացման համընդհանուր գոյության օրենքներից մեկն է քանի որ իրենք այնքան անգրագետ ու բութ են նիկոլական վիժված են որ չեն հասկանում այդքանը ես բացատրեմ որ դիալեկտիկայի օրենքը հնարավորություն է տալիս բանականություն ունեցող վերլուծություն ունեցող մարդկանց պատճառ հետևանքային կապով ճշմարտությունը բացահայտել Այսինքն, մեր տղաները զրկված են եղել ինքնապաշտպանության եւ ինքնակազմակերպման հնարավորությունից։ Այդ երկու հոգին էլ երևի գործողությունների ընթացքում միշտ այդպես լինում է, որ բաց են թողտվում 1-2-ը եւ երկրորդը բենզինը այդքան արագ այրում չեր կատարի։ Այդքան արագ այրում չեր կատարի բենզինը։ Դա օգտագործվել է նյութ։ Ես հենց այնպես կատակով չասի, որ բալիստիկ հարթերի հեղուկ վառելիքը օգտագործվել, որտեղ նյութեր են պատրաստում, որոնք շատ արագ անդառնալի այվացքներ են առաջացնում եւ հնարավոր չէ արժեության եւ ասեմ ձեզ որ կրակը ոչ թե հրշեժն է մարել այլ ինքնամարում է դեռնացել այրվել է վերջացել է դա ապացում մինչեւ վերջ այրված տանիքը եւ մնացած ամենը պարոն Հովանեսյան ինչ որ մի բան ուզում են ասել չէ այս գործողությամբ կոնկրետ այս դաժան սպանդը այս ոճիրը իրականացնողների իրականացնող հեղինակները ինչ են ուզում հասկացնել մեր հասարակությանը ադրբեջանը մեր հասարակությանը ուզում է հասկացնել որ դու անպաշտպան ես դու ոչինչ ես դու այլևս չունես բանակ, որը քեզ պաշտպանի, եւ ինչպես Ալիևն ասել է, հայերին պետք չի բանակ, ես կպաշտպանեմ հայերի անվտանգությունը այն չափով, որքանով որ մեր ազգային շահերն են թելադրում։ Ադրբեջանը դա է ապացուցում, իսկ Հայաստանի Հանրապետության իշխանությունները փորձելով ծածկել ադրբեջանական հետ այդ գործողությունները, ուզում են ապացուցել, որ մենք խաղաղություն ենք ձգտում ժողովուրդ։ Պետք է խաղաղություն լինի, որ նման բաներ չլինի։ Դա հրդեհ է եղել։ Մենք խաղաղություն կունենանք, բանակ չենք կունենա, կունենանք միայն ոստիկանություն, որ Նիկոլիևի ընտանիքը կպաշտպանի, իսկ ձեզ թուրքը կպաշտպանի, այնքանով, որքանով ինքը կպաշտպանի։ Եվ ես երբ 2 տարի առաջ ասացի, որ Նիկոլա Փալասի նման հային գցեց եւ մեր պետություն գցեց թուրքերի ոտքերի տակ, շատերը չէին համաձայնում ինձ հետ, բայց հալա ամեն քայլափոխին հիմա կանգնեցնում են եւ ասում են՝ պարոն Հովանեսյան, դուք ճիշտ եք, Նիկոլը իրականում կատարեց։ Եվ Անդրանիկ Քոչարյանի հայտարարությունը, որ Պապիկյանը հրաժարական չի տա ու եւ որովհետեւ ինքը կատարում է իր պարտականությունները հստակորեն, ես ուզում եմ հարցնել, որ պարտականությունները Հայաստանը կործանելու, հայոց բանակը կործանելու եւ հայոց բանակը վերջնականապես ոչնչացնելու պարտական, այո, այդ պարտականությունը ինքը փայլուն կատարում։ Եվ քանով Նիկոլի ամբողջ
Նիկոլի ամբողջ ոհմակը լծված է Հայաստանը ոչնչացնելու գործով, ես հավատացած եմ, որ իրենք փայլուն գործով են։ Բայց սիմվոլիկ է, որ մենք խոսքի վրա այստեղ Շահան Նաթելիի Նեմեսիսը եղել է հունական դիցաբանության վրիժարության աստվածը, Նեմեսիսի ծրագրի հեղինակի գիղն է այստեղ։ Հիշեր Նիկոլ եւ Նիկոլական բոլոր տականքներ Նեմեսիսը հայի ձեզ է հասնելու, որովհետեւ հասկանում եք, առաջինը Նեմեսիս ծրագրով ոչնչացվել են բոլոր դավաճան հայերը, հետո մնացածը։ Դեսեք, օրինակ Սողոմոն Թելերյանը մինչև Թալյաթի գլխին կրակելը նա սպանել է դավաճան Հակոբին Կոստանդնուպոլսում, ովը թուրքերին էր տվել հայ բոլոր մեծերի անուն ազգաններն ու հասցեները։ Հասկանում եք, այսինքն լինելու է այստեղ Նիկոլ Փաշինյանի թիմը հանճարովել կիրառում է անկումների անթափ տեսությունը Մոսլավովի մոտ, մի հանճարով հոգեպան Մոսլավովի մոտ, կամ այդպիսի բան մարդկանց զրկել հոգեկան հավասարակշռությունից և գործողությունների մտածված ծրագրավորումից։ Մտածված, իրենք զրկել են Հայաստանին գործողությունի մտածված ծրագրավորումից և հավասարակշռությունից, անթատ մահեր, անթատ մահեր, անկումներ։ Ես հանճարեղ Արքիմեդն ասել է, տվեք ինձ հնարան և ես կշրջեմ աշխարհը։ Այն Նիկոլ Փաշինյանը հայ ժողովրդին զրկել է իր ազգային հնարանից։ Եվ նաև դուք խոսեցիք Շահան Նաթալիի մասին, Նեմեսիս գործողության մասին, հայ ազգի բնազդն էի կարծես ինքնապաշտպանվելը։ Այժմ մենք գնում ենք դեգրադացիայի, պարոն Հովանիսյան, ինչ են կիրառում, ինչ են անում, որ հասել են նրան, որ հայ մարդը արդեն ինքնապաշտպանության բնազդից է զրկված։ Կիրառում են վախ և հավատազրկում։ Վախ, վաղվա օրվա, վախ ֆիզիկական գոյության, վախ ֆինանսական գոյության, վախ ամեն ինչի հանդեպ, վախ իշխանության հանդեպ, վախ կարմիր բերետավորների հանդեպ, վախ սև բերետավորների հանդեպ, վախ, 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 ընդհանրապես ազգի պասիոնալ տեսակը լինում է ազգի 10-25%-ը, ոչ ավել։ Եթե ազգ ունի 10-25% պասիոնալ ժողովուրդ, այդ ազգը ապրելու իրավունք ունի, եւ զրկվում է այդ պասիոնալությունից, ազգը դադարում է գոյություն ունենալուց։ Դա համաշխարհային պարգևը, հսկայական պետություն ունեցող ահուսարսափ տարածած անպարտելի սկյուտները պասիոնալությունը կորցրեցին, վերացան։ Նույնը հոները Աթիլայի ժամանակ աշխարհ էին դղրդացնում, Աթիլայի մահից հետո կորցրեցին պասիոնալությունը, հիմա հետքն էլ գոյություն չունի։ Եվ այսպես շարունակ, ազգը երբ կորցնում է պասիոնալությունը, կորցնում է, իրենք զրկում են ազգին պասիոնալությունից։ Ինչու սպանեցի Մանվել Գրիգորյանը, Մանվել Գրիգորյանը ազգի պասիոնալ տեսակ էր։ Սպանեցի Մանվելին, մեկին, մյուսին, ինչու դատեցի մեր գեներալ գնդապետներին, կեղծ քրեական գործ հարուցեցին։ Ո՞վ է ներողություն խնդրել 2 տարի մարդկանց քրեական հետապնդման ենթարկելու համար։ Ոչ մեկը, դատավորը շարունակում է այդ կինը դատավարել, Նիկոլը շարունակում է, բանը դա պարզապես ազգի ոչնչացման, հիմա ազգին ոչնչացման էլ չկան որևէ բան, չէ՞։ Փորձեցին, արդեն նախկիններ չեն ասում, որովհետև արդեն ժողովրդի մեջ նախկիններ ասելը, մարդիկ ասում են, տվեք մեզ նախկին Հայաստանն ու Արցախը։ Տվեք մեզ նախին անվտանգությունը։ Անվտանգությունը։ Եվ վերջին հաշվով Ավինյանը, երեկ ես իմացա, որ Ավինյանը Արջին բանկում փայատեր է։ Որտեղից այդ կարճ ժամանակում ինչ 13 շենք է կառուցում, որտեղից այդ հսկա թալանը, ուր է Հայաստանի Հանրապետության պետ բյուջեից գողացված 4 միլիարդ դոլարը, ուր է կորել 5 միլիարդ արտաքին պարկը, որ ավելացել է մեր ժողովրդի վրա, ուր են այդ փողերը, ուր են այդ փողերը, ինչ է արվել։ Չկա հանրային պահանջը։ Հանրային, գիտեք ինչու պահանջ չկա, դուք շատ կներեք, որ ձեզ հիշեցնեմ, դուք այն հանրային պահանջատերերից մեկն եք, ով նախկին իշխանություններին պարտադրում էր հաշվետու լինել։ Այո։ Այդ պարտադրողներն այսօր Նիկոլ Փաշինյանի տաշտակին են լծված։ Դերևս Սորոսական, դա ձեզ չի վերաբերում, կան անհատներ, որոնք դուրս եկան այդ բոլորը։ Տեսեք, Սորոսականները ժամանակին, հիշում եք, մի հատ զինվորի Սևանի տրասան փակել էին։ Սորոսականները ինչ աղմուկ էին բարձրացրել։ Ո՞ւր են այդ Սորոսականները։
Բոլոր հասարակական կազմակերպությունները լրացին։ Այո, բոլոր հասարակական կազմակերպությունները փող են ստանում Եվրոպայից եւ փող են ստանում Սորոսից։ Եվրոպային Սորոսին եւ այդ փողը թուրքերն էին տալիս, որպեսզի տան իրենց։ Հիմա թուրքերը տալիս են լռելու համար։ Լռելու համար։ Տեսեք, մենք այսինքն իրենք այդ փողը ստանում են, բայց արդեն ոչ թե իշխանությանը քննադատելու համար, այլ իշխանության պաշտպանելու համար։ Դուք լսել եք որևէ իրավապաշտպան այս դեպքի հետ որևէ մեղադրանք ասի բանակում տիրող իրավիճակի մասին։ Բայց եթե սա լիներ մինչ 2018-ը, այո, ինչպիսի աղմուկ կբարձրանար, երբ որ Հայաստանի նախկին ղեկավարներից մեկը Աստված մի Արաստի Ավտոշ Արասյան տակ ծեր հղի հայուհուն եւ միանգամից օրը ցերեկով երկու մարդկային կյանք խլեր, ընտանիքը երիտասարդ հակապետական քարոզչության հիմնական թեզներ Պրիվետ Ռոբը, որ ծեցել են եւ սպանել են մեկին, որը ասել է Պրիվետ Ռոբ։ Հա, հիմա հղի կնոջը, երեխային եւ մորը Նիկոլ Մայրասպանը սպանեց, քրեական գործ չկա եւ արդարացնում են, մեղավորին։ Այո, արդարացնում են մեղավորին։ Այսինքն հավիճտի նման կարող է կողտալով անցնել եւ ոչ մի պատասխանատվություն չզգա։ Նախկինում զինվորականների ցանկացած խնդիր, դեռևս այդքան խնդիրներ չկային, ինչպիսիք որ այսօր են տիրում, պետք է արդար լինել եւ նախկին խնդիրները զարգացման մեջ տեղ գտած թերություններ էին, զարգացման մեջ։ Հիմիկվա խնդիրները անկման կործանման մեջ տեղ գտած թերություններ։ Չէ, անկման մեջ խնդիրները։ Կործանման մեջ խնդիրներ։ Տեսեք տարբերությունը ո՞րն է։ Ես որպես զինվորական ասեմ, որ այո, իմ ժամանակ էլ է եղել մահ։ Շատ մահեր են եղել։ 1994 թվականից մինչև 2016 թվականի պատերազմը եղել է 428 բանկ մահ մեր բանակում։ 94 թվականի 2016 թվականի քարորյա պատերազմ։ Չէ, առանց քարորյա պատերազմ, առանց քարորյա պատերազմ եղել է 428-400 բան։ Դա օպոզիցիոն բանը։ Բան, ընդ որում տանը ինֆակտիս մահացած զինվորականի մահն էլ է դրա մեջ մտել։ Ոչ միայն ծառայության ընթացքում, այլ հիվանդությունից 428 ընդամենը։ Եվ դա համարել են բանակը, քննադատում էին բանակը, այսպես բանակ այսօր սոված է։ Բանակ այն ժամանակ բանակ այսօր ամենահմար բանակ այսօր սոված է։ Կլուբնիկի չի դարձնում։ Այդ վաշտը ինքն է ճաշեփելու կերել։ Իսկ ուր է դաշտային խոհանոցը։ Նիկոլ Փաշինյանը դաշտային խոհանոցը վերացրեց, որպեսզի խոհանոցները տա քաղաքացիական ծառայություններին, որտեղ աննան մեծ փայուն։ Ես ասել եմ, յուրաքանչյուր ամիս 2 միլիարդ դրամ սնդի ապահովման փողից կոռուպցիա է։ 2 միլիարդ դրամ։ 4 միլիոն դոլար։ Այս կոռուպցիա։ Դա եւ դա փաստ է հայրենակիցներ, եւ այս ամենը փաստեր են, փաստագրված են։ Համենայն դեպս պետական այսօր պետությունը ներկայացնողները հակափաստարկներ չեն բերել եւ հակառակը չեն ապացուցել։ Էնպես որ մենք անելիք ունենք, պարոն Հովանիսյանի։ Ինչու՞։ Վերջերս YouTube-ում ցույց տվեցին, բացում են խաշած մսի պահածո, բացում են, մեջը միայն հաճար է, միս չկա ընդհանրապես։ Մսի եւ հաճարի գնի տարբերությունը 8 անգամ է, 8 անգամ թանկ հաճար են տալիս մսի փողով։ Տեսեք ինչ թալան է լինում։ Եվ դուք ուզում եք, ես 2 միլիարդը, դա պարզապես այդ ինֆորմացիան, որ ես հավաքում եմ, այդ ինֆորմացիայի իմ ձևակերպումն է, դա կարող է լինել 20 միլիարդ, կարող է լինել 8 միլիարդ, բայց ես ամենամինիմումն եմ վերցրել, որովհետև ես հայտարարել եմ եւ խնդրել եմ պարզել, ինչու է այդպես 500 գրամ միս է գրված, մեջ ընդամենը 200 գրամ միս է, մնացածը ջուր է եւ յուղի շերտ, այսինքն միս չկա այդտեղ։ Այսինքն պատկերացնում եք, ամեն մի 500 գրամի մեջ 50%-ը մասը 50%-ը միսը, որը այսօր արդեն 3-4000 դրամ է, 50%-ը դե պատկերացեք, յուրաքանչյուր 4 կոնսերվայի մեջ 4000 դրամ են լափում։ 4000 դրամ են լափում։ Իսկ Հայաստանի Հանրապետությունը 400000 կոնսերվայ ամսական օգտագործում։ Իդեպ հարց է առաջանում, պարոն Հովանեսյան, հիշում եք, երբ որ ասացին, որ զինվորների սանիտարական խնդիրները լուծելու համար գումարը թանկացրել են։ Եթե նախկինում եղել էր 800 դրամ մեկ զինվորի ամսական շորերը լվանալու ծախսը,
Այսում 3200 դրամ։ 3200 դրամ։ Կոնկրետ այս լվացքատան այդ փողը։ Ես էլ ասեմ, որ Հայաստանի Հանրապետության զինվորներին ոչ մեկը իր ներքնաշորի լվացքատան չի լվանում։ Կոնկրետ Ազատ գյուղի այս զորամասում, եթե հետաքննություն լինի, հետաքննությունը գնա եւ ասի զորամասում ինչքան գումար է հատկացվել եւ որտեղ է լվացքատունը։ Չէ՞ որ ասացին, որ երկու սենյակից էր կազմված, մի տեղ գտնվում էր զենք զինամթերքը, մյուս տեղում գտնվում էին զինվորները, որտեղ նախամուտքը եղել, որտեղ դրված էր թեչը։ Եվ գիտես, կա զինվորը, երբ ասում էր, որ կրակը կա, նա չէր ասում, որ դրա մոտ է կրակ եղել, թեչի մոտ է կրակ եղել, այլ ասում էր, որ ներսում է կրակ եղել, իսկ իրենք դուրը չեն կարողացել բացել այն դուրը, որը ցանկացած տղամարդ 15 տարեկանից վերև ոտքով հարվածի կբացվի։ Հասկանու՞մ եք, այսինքն եւ ինքը ասում է, որ ուրիշներն էլ էին փորձում բացել։ Պարոն Հովանեսյան, եթե դիտենք այս մրկեցուցիչ ողբերգական երևույթը որպես սթափեցնող կոչ հայ մարդուն, ի՞նչ պիտի անի հայ մարդը, հայ քաղաքացիական հասարակությունը, ոչ թե քաղաքացիական սորոսական հասարակությունը, այլ գեներով, գենետիկ կոդով հայ մարդը, հայ քաղաքացին, որպիսի վաղը իր զավակը, իր թորը չհայտնվի այս պարագայում, այս փաստի առաջ, ի՞նչ պիտի անենք մենք այսօր, ինչպես պետք է կանգնեցնենք այս մահվան շքերթը։ Բանը, Նիկոլ Փաշինյանը իջեցրել է գները ջերմուկում, գրան ջերմուկ հանգստանում։ Գրան ջերմուկ հանգստանում։ Փորձեն գնալ։ Գրան ջերմուկ հանգստանում։ Այդքան ուրիշ բան չեն կարող անել, որտեղ ունակ չեն անել։ Ես ասացի, Գումիլովի հանճարեղ պասիոնարտեսությունը ուղեկցում է բոլոր ազգերին։ Ես ասել եմ, այս ազգը մի փրկություն ունի։ Ես 10 անգամ ասել եմ, չեմ դադարի անդադար ասել, մինչև Երևանի այդ բարձր մայրի ծառերից չկախվեն Նիկոլական այս թուրքական ոհմակի մարմինները, ի ցույց եւ ի հայտարարություն դավաճանության եւ ազգի, Հայաստանը փրկություն չունի։ Նիկոլի գալուց հետո Հայաստանը կորցրել է, կորցնում է եւ կկորցնի, ինչքան Նիկոլը մնաց։ Այս խաղաղություն ասածը, գիտեք ինչ կա, խաղաղություն չկնքելու այնքան ձևեր, մեթոդներ գիտեն թուրքերը։ Օրինակ համար պահանջում են մեծամորի ատոմակայանի փակում, որը կտանի մեր տան էներգետիկ անկախության վերացմանը եւ ամբողջովին մենք կախվածություն կունենանք Ադրբեջանից։ Պահանջում են, չես պանում, չեմ խաղաղություն չեմ կնքում, կխպեմ մի գյուղ էլ կվերցնեմ, կավերեմ, եւ այնքան աննասուն են սրանք, որ այնպիսի գաղտնիքներ են բացում։ Ուտեք համար թուրքը գիտի, որ մենք 2 տարիա զենք զինամթեր չենք առնում, այսինքն մեր բանակը մարդունակ չէ, ինքը առաջ են ընթացել, մենք հետ ենք գնացել, այսինքն մենք մարդունակ չենք, ինքը շատ լավ գիտի, եւ Նիկոլը դա ասես, չէ, թուրքին։ Հետո էլ ասես, ոչ մեկը մեզ զենք չտալիս, այսինքն երկրորդ գաղտնիքը բացահայտեց մեր պետությունը, մեկուսացված է, չունի ստրատեգիկական դաշտակիցներ։ Լավ, նա ասում է, մեր ստրատեգիկական դաշտակիցը հարաբերությունները կարգավորում է ուրիշ երկրների հետ։ Ինչ է, ապուշ են բոլորը։ Եվ ի վերջո մենք պետք է կարողանանք արձանագրել եւ մեր հայրենակիցներին ասել, բացատրել, որպեսզի վերջապես ընկալեն, ինչ որ ասում է այսօրվա վարչապետ Կոչեցյալը, իրականացնում է հակառակը։ Նա ասում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, այսօր ասում է Արցախը Ադրբեջանի տարածքում չճանաչելու իրավունք չունենք, քանի որ միջազգային հանրությունը այդպես է ճանաչում։ Ասում էր, որ ստեղծելու ենք բազմաթիվ աշխատատեղեր, մենք ամեն օր տեսնում ենք հարյուրավոր եւ հազարավոր աշխատատեղերի փակման, վերջին դեպքը 3 էր, երբ որ մամուլը ողողված էր լուրերով, որ փետրվարի 1-ից Մալացիայի տոնավաճառի աշխատակիցները այլևս գործազուրկներ են լինելու։ Եվ ընդհանրապես, եթե Նիկոլը ասում է, որ Ջերմուկում մենք գները իջեցնում ենք, ծառայությունների գները գրեթե երկու անգամ։ Մեծ հավանականություն, որ Ջերմուկում թուրքերը շուտով կմտնեն։ Թուրքերը շուտով կմտնեն, եւ պետք է ուղղակի զարթուցիչ լինել, որպեսզի մեր ազգին կարողանանք զարթեցնել, ինչպես զարթեցնել։ Ազգին չպետք է զարթեցնել, ազգը արդեն արթնացել է, ազգին պետք է արդեն կազմակերպել գործողություններ։ Արդեն այդ գործողությունները պետք է լինեն, բան, նախ պետք է աշխատել ոստիկանների հետ, բացատրել, որ իրենց 200,000 աշխատավարձով 500,000 դրամ, պարոն, 200,000, որը պրեմիաներով 500,000 է դառնում, դրանով ազգը չի փրկվում։ Եվ իրենք, որ օրեկան, վերջերս մեկը, որ
որի հետ խոսում եմ, ասում են, ոստիկանները գալիս են, ասում են, քանի Նիկոլը կա, եկեք բան կրեդիտով մաշին ենք վերցրել, արագ-արագ փակեք, քանի Նիկոլը կա։ Հասկանում եք, այդ հոգեբանությունը Վարդենիսն էլ թող լինի, այս մեկն էլ լինի։ Վերջին հաշվում գիտեք, այսօր մենք պետականություն չունենք։ Նիկոլ Փաշինյան խոստովանեց, այդ մեքենաները գնում են թուրքերին են տալու այդ ոստիկանները։ Նիկոլ Փաշինյան խոստովանեց, որ Հայաստանի Հանրապետության պետականություն փլատակն է վերածվել։ Անդրանիկ Քոչյանը խոստովանեց, որ բանակը փլատակների է վերածվել։ Եվ գիտեք, այնպես են ասում, կարծես թե Հովհաննեսյան Վարդանյանն եւ Սոնա Աղիկյանն են մեղավոր, որ պետությունում բանակը փլատակների է վերածվել։ Կարծես իրենք ընդհանրապես միայն տերն են պրեմիաների եւ աշխատավարձի, պրեմիաների եւ աշխատավարձի եւ այն կեղծ փողերի, որ Նիկոլը տալիս է իրենց բերանները փակելու համար։ Հասկանում եք, իրենք ոչ իտեր չեն, փլատակների են վերածվել, դե փլատակների է վերածվել։ Դե Նիկոլ ասում է փլատակների վերածվել, ուրեմն ո՞վ է մեղավոր, ո՞ւ մեղավոր համարենք։ Եվ մեկ սուտ, եվ Մոսլավոյի այդ հանճարեղ գրքի մեջ ես կարդացել եմ ստի ազդեցությունը մարդու գիտակցության վրա։ Հասկանում եք, երբ սուտ, իսկ ստի ընդունակ է միայն հոգեկան խանգարում ունեցող մարդիկ, տեսեք, ովքեր են ստում, Նիկոլը հոգեկան խանգարումների մեծ պոտենցիալ ունի, Ալես Սիմոնյան հոգեկան խանգարումների մեծ պոտենցիալ ունի, այն Լեյնակ բանի մեկը կա Իջևանից պատգամավոր, որ ասես Քոչարյանի ժամանակ 600 զոհ է եղել, ես ասի անբարոյական զավակ 92 է եղել, պատասխանի ինչ հիմա չի պատասխան, դրանք բոլորը երբ նայում ես, կամ մեր կրթության գիտության այսօրվա նախարարը եղբայր ինքնասպանություն է գործել, ես ոչինչ չունեմ ասելու, բայց հոգեկան շեղված գենետիկա ունի։ Գենետիկա։ Հա, այսինքն այդ հոգեկան շեղվածները ստի համար բարոյական պատասխանատվություն չեն ազգում։ Եվ իրենք այդ ստերը, որ ասում են, իրենք պատասխանատվություն չեն ազգում։ Ընտրվել են այնպիսի մարդիկ, ովքեր պետք է ստի շարաններ անեն։ Հասկանում եք, եւ այդ ստի շարանները, բայց ես գիտեք ինչ կա, ուսումնասիրեցի Անդրանիկ Քոչարյանի գենետիկան, մաքուր էր։ Թե ինչու է Անդրանիկ Քոչարյանը այդ տարիքում անդած ստեր ասում։ Այդ դա է հետաքրքիր։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր։ Պետրոս Ղազարյանը 8 անգամ արծրեց։ Լավ, հիմա ով է մեղավոր։ Ձեր իշխանության օրոք ով է մեղավոր։ Ոչ մի անգամ չասես մենք։ Մեղավոր Գեղամ Մանուկյանը, լրագրող, որը հոդաբաշ խոսքով չի, պատկացեք, Անդրանիկ Քոչարյանը Գեղամ Մանուկյանի, որը ունի ռետորական բարձր խոսքի մշակույթ, ասում է, հոդաբաշ խոսքով չի կարողանում խոսել։ Իսկ իրենք կարողանում են, հավանաբար, ինչ ասել սրանց։ Եվ ի վերջո ամփոփելով մեր խոսքը, ինչ ունեք ասելու հայ հասարակությանը, որ կուզենաք զգոնացնեն։ Ոչինչ։ Այլևս ոչինչ։ Ոչինչ։ Եթե այսքանից հետո պետք է հասարակությանը ինչ-որ բան ասել, որպես ինքը հասկանա և գործի, ապա ոչինչ չեմ ասում և ոչինչ ընդհանրապես, կոչ էլ չեմ անում, ապրիր այնպես, ինչպես հարմար ես գտնում հասարակություն։ Եթե դու հասել ես այն աշճանի, որ քո 15 տղաներին կենթանի կայրեն ու դրանից հետո կգնան մահվան պար, արյան պար կպարեն ու դու այդ վիժվածքին կթողնես քո հողը կողքի, ուրեմն դու արժանի ես դրան։ Դու պատկերացրու՞ք, Նիկոլ Փաշինյանը հաջորդ օրը գնացել է, ձեռքերը բարձրացրել է իր թուրքի ապրանքների հետ, իր այդ քաղաք պայմանագրի թուրքի ապրանքների հետ, պարել է և հասարակությունը լուռ է։ Եվ այսօր, երբ, դե լավ, չշարունակեմ, ես ոչինչ չեմ ասում, այս հասարակություն արժանի է նրան, ինչ վիճակում ինքը կա։ Ի վերջո, սիրելի հայրենակիցներ, 15 զինծառայողները մեր պաշտպաններն էին, հայ ազգի պաշտպանները, ովքեր իրենց կյանքով և մեր ոսկի գենոֆոնդը երիտասարդ ովքեր պետք է աջ ու ճուտ տային, ինչպես ասում է ժողովուրդը, մենք անելիք ունենք սթափվելու, գիտակցելու և մեր վախերը մի կողմ շպրտելու, այդ վախերի զոհն ենք դառնում յուրաքանչյուրս ամեն րոպե, երբ որ թույլատրում ենք Հայաստանի Հանրապետության կառավարության շենքում ծվարածները թուրքական արտադրությամբ իրականացնեն Հայաստանի Հանրապետության կառավարության միստ, խոսեն հայերեն և որոշումներ կայացնեն, որով Ալիևին թույլատրում են մեր երկիրը, մեր Սուրբ Հայրենիքը անվանել Արևմտյան Ադրբեջան։ Եթե համամիտ եք, որ Հայաստանի Հանրապետությունը տարածաշրջանում երբեմնի ամենահզոր մարտունակ բանակն ունեցող և հզոր գեներալներ, լեգենդար հերոսներ ունեցող Հայաստանի Հանրապետությունը
իզորու է եւ կարող է ապրել արևմտյան Ադրբեջան անվամբ, ապա այլևս ամեն ինչ կորած է։ Բայց մենք հաղորդումը ավարտենք լավատեսությամբ, ուղղակի փորձենք նորից սթափեցնող կոչ անել, քանի որ խաղաղության օրակարգի մասին են խոսում, կրկին պետք է հիշեցնել մեկ անգամ եւս մեր ազգի մեծերից Շահան Նաթալիի խոսքը խաղաղության մասին. Թուրքիայի բարեկամությունը կարելի է այսօր ոչ, եւ ով որ հակառակը կպնդե, կամ թուրքը չի ճանչնար, կամ ինքզինքը, ավելի ճիշտ ոչ թուրքը կճանչնա, ոչ ինքզինքը։ Դժբախտաբար սակայն պակաս չեն հայեր, որոնք թուրքը բարեկամորեն խաբելու հավակնոտ քաղաքագիտությունով եւ կմտածեն եւ կգործեն այդ ուղղությունով։ Հավատալ, թե թուրքին հետ բարեկամությունով կարելի է փրկվել, հավակնել թուրք-հայ բարեկամական քաղաքագիտությունով խաբել թուրքը անորակելի մեկ նոր ոճիր է, որ պիտի քավենք հայ ազգի մահով։ Շահան Նաթալի